Փաշինյանն ասում է, որ վստահ է 2026 թվականին կստանա ժողովրդի բավական քվեն և կշարունակվի իր իշխանությունը, որովհետև իր իշխանության և ժողովրդի միջև առկա է օրգանիկ կապ։ Այդպե՞ս է, ձեր և ՔՊ իշխանության միջև օրգանիկ կապ նկատե՞լ եք։ Չէ, ինչ կապ։ Ժողովրդին ով է բանի տեղ դնա, որ կապել է անում։ Դե մենք իշխանության հետ ինչ գործ ունենք, մենք ում ենք տեսնում իշխանության տեղից, ում ենք տեսնում։ Մենք դեռ մեզ մոտ ով է, տեղ տեսել եք դուք իշխանությունից մեկը մստեղ, վարչապետի կամանդից։ Ոչ մեկը։ Ա, пожалуйста։ Ոչ մեկը կա, ոչ հետևում է, ոչ կարգին, ոչ օրենքին, ոչ շինարարությանը։ Ոչ մի կապ չկա, ոչ մի անգամ, ոչ իր խմբից են եկել։ Ես կյանքում իրան չեմ ընտրել։ Եվ էլ խորհուրդ կտամ մնացածն էլ հասկանան լի, էլ ինչպես քանդի այդ մարդը երկիրը, որ հասկանան, այս զոմբիներն, էլ ինչպես քանդի։ Եթե զինվորի, զոհված զինվորի մորը կամ հորը բանտարկում են կամ ասֆալտով փռելով, քաշ տալով տանում են, դրանից ինչ ես ուզում։ Քաղաքացին քանդող, պետություն քանդող։ ՔՊ կոչվում է պետություն քանդող։ Ինչ կասեք Փաշինյանին դուք, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Փաշինյանին ինչ հարց կտայի։ Ասեմ կասեի, Ադրբեջանը Ալիև ձևի լղտի է, գոնե մի անգամ իրան ասա, Ալիև հերիք բոլոր հայերին այդքան դու ձեռ առնես։ Մենք ազգը չենք որ մեզ ձեռ առնեն։ Կասեի, եթե ուրեմն կարող ես քո խոստացածները ի կատար արա։ Նա ստե չի գա։ Նա Տաշիրի շրջանը չի գա։ Ոչ մի, կասեմ, թողի հեռաց։ Ինչ ասենք։ Թողի հեռաց, հեռաց, ոհ մակդ երկալ հեռաց։ Իրак ասեի խաղաղությամբ գնա, առանց կռվի, առանց որևէ բանի, պոստերը հազիվ դուս եք։ Թող մարդ կա, որ կարող ղեկավարի։